Քոչարյանը կորցրեց ամեն ինչ։ Հայաստանի նախագահի պաշտոնը 10 տարի զբաղեցրած, այս ընտրություններին կռելու ենք կարգախոսով հանրային դաշտ մտած եւ մերժված Ռոբերտ Քոչարյանը կորցրել է վերահսկողությունն իր Հայաստան դաշինքի վրա։ Նրա թիմակիցները պատմում են, որ Քոչարյանը չի հաշտվում այն մտքին, որ այդքան գումարներ ծախսելուց հետո հայ ժողովուրդն իրեն այդպես էլ չվստահեց։ Քոչարյանն ընտրություններից առաջ վստահ էր, որ գալու է իշխանության, բոլորին ճողճող խոստումներ էր տալիս, հետո ամեն ինչ փուչ դուրս եկավ, ասում է նրա համար աշխատած նախկին պաշտոնյան։ Ռոբերտ Քոչարյանը ամեն ինչ կորցրել է, նրա ասածներին էլ ոչ մեկ բանի տեղ չի դնում, սաղին խափեց և քաշեց, ինքը ամեն ինչ է կորցրել, ասաց նրանից հիասթափված նախկին պաշտոնյան։ Կարո Փայլյանը Անկարայի հայկական գերեզմանոցի ավերման հարցը տեղափոխել է Թուրքիայի Մեջլիս։ Ինչու՞ չեք պահպանում Անկարայի հայկական գերեզմանատունը։ Թուրքիայի ընդդիմադիր ժողովուրդների դեմոկրատական կուսակցության ԺԴԿ հայ պատգամավոր Կարո Փայլյանը Անկարայի հայկական գերեզմանոցի ավերման հարցը տեղափոխել է Թուրքիայի խորհրդարանի Մեջլիսի օրակարգ, հաղորդում է Էրմենի Հաբերը։ Անկարայի Սինջան շրջանում գտնվող հայկական Սուրբ Փրկիչ և Սուրբ 40 մանուկ եկեղեցիներին պատկանող հայկական գերեզմանոցը շարունակում է թիրախ լինել գանձախույզների համար և շարունակաբար ավերվել։ Փայլյանը հիշեցրել է, որ գերեզմանոցի տարածքը Անկարայի պատմամշակութային ժառանգության մի մասն է կազմում և հավելել, որ 90-ականներին այն հատուկ պահպանվող տարածք է հայտարարվել։ Նրա խոսքով գանձախույզների և կապարալուների կողմից այս տարածքի նկատմամբ իրականացված թալանը խորապես վիրավորել է Թուրքիայի հայ համայնքին։ Փայլյանը նաև հիշեցրել է, որ վերջին օրերին գանձախույզները բացել են հելենիստական դարաշրջանին պատկանող որոշ գերեզմաններ և մարդկանց ոսկորները ցրիվ են տվել։ Ստացված ահազանգից հետո ոստիկանական ստորաբաժանումները ուսումնասիրություններ են կատարել դեպքի վայրում, այնուհետև փակել բացված գերեզմանները։ Պատգամավորը հայտադիմում է ներկայացրել, ակնկալելով Թուրքիայի մշակույթի և զբոսաշրջության նախարար Նուրի Էրսոյի պատասխանը։ Նա հետևյալ հարցերն է ուղել նախարարին. առաջին, ինչու՞ չեք պահպանում Անկարայի Ստանոզի հայկական գերեզմանատունը։ երկրորդ, որևէ բան ձեռնարկել եք Ստանոզի հայկական գերեզմանատունը թալանի ենթարկած գանձախույզներին հայտնաբերելու ուղղությամբ։ երրորդ, մշակութային արժեքներին մեծ վնաս հասցնող գանձախույզների գործունեությունը դադարեցնելու ուղղությամբ ինչ քայլեր եք ձեռնարկում։ չորրորդ, երկրի մասշտաբով հայկական բազմաթիվ լքված գերեզմանատները պահպանելու համար որևէ ծրագիր ունեք։ Նշենք, որ Անկարայի կենտրոնից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գերեզմանատան տարածքը, որը պետության կողմից երկրորդ աստիճանի պահպանվող տարածքի հայտարարված, առաջին անգամը չի թալանվում և ավերվում։ Տարածքի մի մասն էլ տեղացիները պիկնիկներ անելու համար են օգտագործում։ Տարիներ առաջ գերեզմանոցի տարածքը պահպանելու նպատակով Սինջանի քաղաքապետարանի կողմից անցկացված փշալարելն էլ պոկել են հովտում կառուցված առանձնատների տերերը և գերեզմանոցից խլել իրենց բաժին հողը։ Սոցցանցերում բազմիցս տարածվել է քարուք հանդարած, գերեզմանների նկարները դեպքերի մասին գրվել է լրատվամիջոցներում, սակայն ոչինչ չի ձեռնարկվել դրանք պահպանելու ուղղությամբ։ Արդյունքում տեղում մնացել է ընդամենը մի քանի գերեզմանաքար հայկական գրություններով և խաչերի քանդակներով։ Տիգրան մեծ ենք ուղարկում, իմ համար տարբերություն չկա, թող 500 հատ տես խմբավորում լինի, բայց պետությունը ինչով է զբաղվում։ Դոսաֆը այսօրվա մեր դոսաֆը, հա, հասարակական կազմակերպությունը, դոսաֆի կանոնադրությունը խնդրում եմ ուսումնասիրեք, ինչի համար է նախատեսված մեր դոսաֆը։ 37 շրջաններում ունի դոսաֆի շենքեր, ում են պատկանում այդ շենքեր, ինչով են զբաղված, իրանց մեքենաներով, իրանց գարաժներով, իրանց ստրելբիշաններով, հա, հայերեն, ամեն ինչ ունեն, զենք, զինամթերք, ամեն ինչ ունեն, ամեն հնարություն, պետության կողմից ֆինանսավորվում են, պետության կողմից էլ աշխատավարձ են ստանում։ Հրաձգարանները, հիանալի հրաձը, մենք մտածում ենք որտեղ գնանք կրակելու հրաձգարանները, ազատ, քանի անգամ են այդ հրաձգարաններում կրակելու, դա շրջանային, այդ ամեն շրջանի, ամեն մարզի, ամեն չգիտեմ քաղաքի, քանի անգամ են այդ մարզի ժողովրդին հավաքել, ասել, գիտեք ինչ կա, գյուղապետեր, հավաքում եք այսքան մարդ, այսքան զենք ու զինամթերք տալիս ենք, գալիս ենք 3 օր կրակային պարապմունքներ անելու սահմանամերձ գյուղերի համար, ինչի՞ չեք անում դա։ Կրակային պարապմունքներից հետո դուք կարող եք հատուկ սերտիֆիկատ տալ, նախարարությունով էլ նոր օրենսդրական բան ակտով ընդունեք, պատերազմական իրավիճակի կանոնների ձելնելով։ Ուրեմն գյուղի ժողովրդին, ամեն գյուղից 100 հոգի ժողովուրդ զինեք, հլը տեսնեմ այդ որ թշնամին է ձեր հետ գլուխ դնելու։ Ամեն գյուղից 100 հատ կրակող տղան, որը պատրաստված է, որը մի քիչ էլ եթե տակտիկական պարապմունքներ էլ ասի համապատասխան կազմակերպություններում, ռազմահայրենասիրական միություններում, Հայաստանի Հանրապետությունը մի տարի հետո
կունենա 300,000 կրակող տղամարդու կին եւ կունենա համապատասխան զենք տանը սեյֆում դրած։ Եվ դրա արդյունքում ի՞նչ տեղի կունենա։ Դրա արդյունքում տեղի կունենա այն, ինչը որ դուք սկի չեք էլ երազել, չեք էլ կարա երազել։ Եվ ամեն գյուղի գյուղապետը պետքա որպես պատերազմական իրավիճակների հրամանատար վերապատրաստվի իր գյուղի տարածքի քարտեզը ձեռքը, հասկանալով այդ գյուղում ո՞նց կազմակերպել ինքնապաշտպանությունը, ո՞նց կազմակերպել քրակային առաջին երկրորդ գիծը, աթխադնույ գծերը, մինապատումը, ամեն ինչը կազմակերպված պիտի լինի։ Դիրքավորումը պետք է հիմիկվանից մեկ պատերազմի չավարտված պատերազմով ժողովուրդ պատերազմի մեջ ենք վերջին 700 տարին, այլ նյուժելի 700 տարի չեք ուզում դաստիարակվեք, որ դուք պիտի կռիվանեք։ Չեչենների չափ չկային, մի ամբողջ Ռուսաստան ծնկի բերեց, իսկ մենք ռուսի սապոկ ենք լպստում, ասում ենք արի մեզ պաշտպանի, չեչենը կրակեց, ռուսի գնդակ արեց, սատկացրեց, հազար ներողություն, վատ խոսք եմ ասում, բայց ասելու եմ, որից հետո իր բարեկամներ են, ամենամոտիկ հարազատներ են ռուսն ու չեչենը, ամեն ինչը մեղմ ասած ռուսերեն ասած պրախոտը, նավթահորերը, ինանսնա բյուջեն, լիքնա երկիրը, լիքնա զենքը, լիքնա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Վասալի կարգավիճակով խնդիր չկա, թե մենք էլ դες վասալն ենք, ամեն հարստությունն էլ ունենք, ամեն ձերի ինչ ուզենայինք անենք, բայց մենք վասալ չենք էլ կարա, չենք էլ ուզում։ Հիշեք, դուք ոչ մի շանս չունեք գոյատևելու, հայ ժողովուրդ, հայ մարդ, հայ ազգ, դու գոյատևման մի շանս ունես կրակելով։ Բոլոր տիպի կոնվենցիաները, միջազգային օրենքները, թող իրավաբանները դրանով զբաղվեն, դու զբաղվի կրակելով։ Կրակողի ձեռը պաչում են, հիշեք, նորից եմ կրկնում այն խոսքերը, ինչ ընտրություններից առաջ գորգորում էի։ Սիրելիս, ուժերի հետ, լավ կրվողի հետ, հաշվի են նստում ցանկացած պայմաններով, ինչ որ ինքը կթելադրի։ Կարեն, հա, որտեղ ես։ Բարև ապեր, ուղիղ եթերում եմ։ Հա, ատա, արի ծնդատանը արջեր, մինչև հասնես ես կեզ կդիմավորեմ։ Լավ։ Հասկացեք ուժեղը կրակողի հետ, ուժեղի հետ, մի ժողովուրդ, որը իր հոգին չի մարել իր մեջ, արթուն է եւ պատրաստ է պատերազմել, իսկ մենք հենց այդ ժողովուրդն ենք։ Մի ասեք, վայ, քնել են, դուլացել են քաղաքական, այդ քաղաքական ախպանոցը դեմ դետեք, ձեզ պետք չի ոչ մի քաղաքական գործիչ, ոչ մի ղեկավար ձեզ պետք չի ընդհանրապես, ոչ մեկին մի լսեք, լսեք ինքները ձեր ազգի հոգուն, լսեք ձեր աստծուն, ապաշխարեք ձեր հիմարությունների համար, ձեր խեղճության համար, ձեր անկարողության մտածելակերպի համար, ապաշխարեք ձեր ծուլության ու թուլության համար, ձեր չարության ու նախանձի, որ դուք ինքներդ վանում եք ձեզանից ձեր ամենաթանկ մարդկանց, ուվ դարձեք, կպեք իրար, կպեք իրար բոլորդ, հարևան թե բարեկամ, ընկեր թե ծանոթ թե մոտիկ թե օտար, հայ ես, ուրեմն դիմացինդ հայ է, աշխատի ժպտաս իրան, գրկես իրան, սրտիդ մեջ գրկի իրան, սիրի այդ մարդուն, դա քո փրկությունն է հայելնելը, ու դիմացինդ հայելնելը քո փրկությունն է, չէ դա թուրքից էսա կբերենք քրճ կծախենք